Հունիսի 20-ից Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում պաշտոնապես մեկնարկել է նախընտրական քարոզարշավը։ Առաջադրված թեկնածուները հանդիպումներ են ունենում ընտրողների հետ, ներկայացնում իրենց ծրագրերը, առաջարկում երկրի սոցիալ-տնտեսական իրավիճակի բարելավման սեփական մոտեցումները։ Գործող նախագահ նախագահի թեկնածու Բակո Սահակյանի խոսքերով, նախընտրական քարոզարշավն ընդնանում է կոռեկտության սահմաններում։ Իշխանությունը ուղղակի պատասխանատվություն է կրում, որպեսզի հեշտական ընտրությունները անցկացվեն ժողովրդավարական չափորոշիչներին համապատասխան։ Հեշտական ընտրական գործընթացը քննություն է ոչ միայն իշխանությունների, այլև հասարակության համար, հետևաբար այդ գործընթացը ձախողելու իրավունք ոչ ոք չունի, գտնում է գործող նախագահ։ Եվ երբ մենք խոսում ենք այդ ժողովրդավարական զարգացումների, այդ ընտրական մշակույթի մասին, մենք նկատի ենք առնում նաև այն հանգամանքը, որ իրականում այդպիսի հնարավորություն ոչ թե մենակ այս ընտրությունների ժամանակաշրջանում, այլ ընդհանրապես, եթե սա մշակույթ է, ապա վաղուց է մեր կյանքում ապրում, և չեմ գտնում, որ է մեկի մոտ կասկած կարող է առաջացնի, որ այո, ստեղծված են հավասարաչափ պայմաններ։ Նախագահական ընտրություններում իր թեկնածությունն առաջադրել է նաև ինքնալուծարված սոցիալ-դեմոկրատական կուսակցության ղեկավար պետական ագրալային համալսարանի Ստեփանակերտի մասնաճյուղի փոխտնօրեն Արկադի Սողոմոնյանը։ Գործող նախագահի օրոք երկրում դրական առաջընթացներ արձանագրվել են, սակայն անելիքներ շատ կան։ Նախագահի թեկնածուի խոսքերով սպասվում է թեժ ընտրապայքար։ Ընտրվելու իր հնարավորությունը նա բարձր է գնահատում։ Օբյեկտիվորեն մրցակցություն գնալու է բոլոր թեկնածուների միջև, ուժեղ թե թույլ։ Բակո Սահակյանի նախագահության օրոք մեր երկրում իրականացվել են մի շարք լուրջ ծրագրեր, մասշտաբային ծրագրեր, սակայն մի շարք ծրագրեր չի իրականացվել օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով։ Նախկին դաշնակցական 5-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր Վիտալի Բալասանյանը ևս պայքարում է նախագահի պաշտոնի համար։ Հատկանշական է, որ նա 2007 թվականին պաշտպանել է գործող նախագահի թեկնածությունը, իսկ մինչև 2010 թվականը եղել է Բակո Սահակյանի խորհրդականը։ Հիմա նա համարվում է գործող նախագահի հիմնական մրցակիցը։ Այս իշխանությունները շեղվել են իրենց ուղեգծից, դրա համար ցայտնոտի մեջ են, որպեսզի ևս մեկ անգամ վերարտադրվեն։ Խոսելով Հայաստանյան և Ղարաբաղյան ընտրական գործընթացների նմանությունների և տարբերությունների մասին, առաջադրված թեկնածուները կարծիք հայտնեցին, թե Հայաստանում ընտրական գործընթացները ձևախեղված են։ Վախի մթնոլորտ, ընտրակաշարք ու բարեգործության անվանտակ ընտրողներին բաժանվող նվերներ, այս երևույթները ղարաբաղցիների համար խորթ են։ Արցախում ցանկացած ընտրական գործընթաց թեկնածուների խոսքերով կազմակերպվում և անցկացվում է ընտրական օրենսգրքի տարին համապատասխան։ Ինչպես միշտ, մեր երկրի բնակչությունը, մեր ընտրողները, ուսաբերելով բարձր պատասխանատվություն, կնպաստեն, որպեսզի այս ընտրությունները, այս անցկացող ընտրությունները դառնան մեր երկրի հերթական նվաճումներից մեկ։ Նշենք, որ օրենքով սահմանված ժամկետում կազմավորվել է 274 ընտրական տեղամաս, որոնցից մեկը Հայաստանի Հանրապետությունում, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներկայացուցչությունում։ Փայլակ Վարդյան, Համբարձում, Պապոյան, Գալանյուս, Արցախ։